Հայաստանի երկրորդ նախագահի թիմը մասնակցելու է 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, այս մասին Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է այսօր հրավիրված ասուլիսում։ Նա տարօրինակ է համարում հայտարարությունները, թե Հայաստանի նախկին նախագահները չպետք է մասնակցեն քաղաքական պրոցեսներին։ Ինչ վերաբերում է իր թիմին, Քոչարյանն ասել է, պարտադիր չէ, որ այն ինքը գլխավորի։ Նա նաև կարծում է, որ գործող իշխանությունները 2026 թվականի հունիսին կայանալիք խորհրդարանական ընտրություններում չեն վերընտրվի։ Ըստ Քոչարյանի, Նիկոլ Փաշինյանի վերընտրվելը ձգվում է զրոյի։ Նա կարծում է, որ Փաշինյանն ընտրությունների է գնալու խաղաղության թեզով, իսկ խաղաղությունը ըստ նրա չկա։ Ռոբերտ Քոչարյանը կարծում է, որ Հայաստանը Վաշինգտոնյան համաձայնագրերով միայն պրոբլեմներ է ստացել, ըստ նրա Հայաստանի վարչապետը ստացել է մեկ նկար նախագահ Դոնալդ Թրամփի ստորագրությամբ եւ իրավական ուժ չունեցող մի թուղթ, որը հնարավորություն է տալիս եւս մեկ անգամ խաբել հայ ժողովրդին։ ԱՄՆ-ն Քոչարյանի կարծիքով այս հռչակագրով ստացել է ապագայում ձևավորվող միջանցքի վերահսկողություն, Իրանի հետ սահմանում փաստացի վերահսկողության հնարավորություն, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Նոբելյան մրցանակի ներկայացում, Ադրբեջանը միջանցքի հնարավորություն Հայաստանի տարածքով Մինսկի խմբի լուծարում 907-րդ բանաձևի չեղարկում։ Քոչարյանը նաև հայտարարել է խաղաղություն չկա, կա զինադադար կախված մեկ մարդու Ադրբեջանի նախագահի ցանկությունից։ Փարաքարի համայնքապետ Վալոդիա Գրիգորյանի սպանությունը բացահայտված չէ, ենթադրյալ սպանություն կատարած անձի բացահայտումը կամ խոստովանական ցուցմունքները չի նշանակում հանցագործության բացահայտում, հայտարարում է Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը։ Ըստ նրա ակնհայտ է, որ ծրագրված սպանություն է եղել եւ բազմաթիվ հարցեր ու մտահոգություններ կան, որոնցով իրավապահ մարմինները պետք է զբաղվեն, ովքեր են աջակցել սպանությանը, կազմակերպել, հնարավոր է պատվիրատուներ լինեն։ Կուսակցության համահիմնադիր Մանեթ Հանդիլյանն էլ հավելել է, սպանություն կատարողին բացահայտել դեռ չի նշանակում ոճրագործին բացահայտել։ Նա հայտարարել է գնալու են մինչև վերջ, յուրաքանչյուր ոք պատասխան է տալու այս ոճրագործության համար, տեղյակ լինելու, լռելու համար։ Մերձավանում վիճաբանություն է տեղի ունեցել մի խումբ անձանց միջև, իրավապահները կանխել են հետագա զարգացումները, կա 5 ձերբակալված։ Ոստիկանությունը նախաքննական մարմին հաղորդում է ներկայացրել նաև փետրվարին Մերձավանում սպանված Գրիգոր Օհանյանի շիրմաքարի վնասման դեպքի առնչությամբ։ Դեպի Մերձավանի գերեզմանատուն տանող ճանապարհին հսկողություն է իրականացնում Պարեկային ծառայությունը, իսկ Վալոդիա Գրիգորյանի շիրիմը հսկում են նրա հարազատները։ ԱՄՆ կոնգրեսական Դարել Իսան ներկայացրել է Կովկասում լարվածության թույլատման եւ ներգրավվածության մասին օրինագիծը, որի նպատակն է կանխել Ադրբեջանի կողմից ապագա ագրեսիայի ակտերը եւ ամրապնդել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առկա խաղաղության շրջանակը, որը ձեռք է բերվել Դոնալդ Թրամփի վարչակազմի կողմից։ Նշվում է, որ այս օրինագիծն աջակցում է հայ գործընկերներին, ապահովում է ագրեսիայի համար պատասխանատվություն եւ պահպանում է ուշադրությունը բանակցային կարգավորման վրա եւ հիմնարար նշանակություն ունի ադրբեջանական ագրեսիան զսպելու եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև արդար ու երկարատև խաղաղություն սատարելու համար։ Իրանի Սերվաբադ քաղաքում զինված հարձակում է տեղի ունեցել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի շտաբի վրա, հաղորդվում է զոհերի եւ վիրավորների մասին։ Նշվում է, որ անվտանգության երկու աշխատակից է զոհվել հակահեղափոխական խմբավորումներից մեկի անդամների հարձակման հետևանքով, որոնք ձեռքի նռնակ են նետել Սերվաբադի շտաբի վրա։ Կորպուսի եւս 3 աշխատակից վիրավորվել է, ոչ ոք դեռևս չի ստանձնել հարձակման պատասխանատվությունը։ Էվերեստ լեռան արևելյան լանջին հանգստյան օրերին ձնաբքի պատճառով արգելափակված ավելի քան 200 զբոսաշրջիկները տարհանվում են։ Նախատեսվում է տարհանումն ավարտին հասցնել մինչև երեքշաբթի։ Չինական լրատվամիջոցները երեկ հայտնել էին, որ կապ է հաստատվել ձյան թակարդում հայտնված բոլոր լեռնագնացների հետ։